Ողջույն։ Սիվիլնետը այսօր զրուցելու է Ժիրայր Քոչարյանի հետ։ Ողջույն, պարոն Քոչարյան, ես հիշեցնեմ, որ պարոն Քոչարյանը տարիների վեր, տասնամյակների վեր դասավանդում է Բեռլինի Ազատ համալսարանում։ Նախքան համալսարանին անցնելը ես ունեմ մի հարց տալ, որպես մտավորական, ով տարին 1-2 անգամ լինում եք Հայաստանում, ապրելով Բեռլինում, ինչպես եք տեսնում Հայաստանի զարգացումը տնտեսական, քաղաքական վերջին տարիներին, ուր է գնում Հայաստանը դեպի։ Ինչ որ ես տեսնում եմ, դա եմ կարող ասեմ, ես մանրամասնություններին անշուշտ ծանոթ չեմ, պետք է ասեմ, որ Երևանը օր-օրին նոր շենքեր են սարքում, որոշ ասենք առավելություններ եւ հարաճատիմություններ տեսնում եմ, թեպետեւ այս միջոցին Երևանի իր իսկական դեմքը կորցրել է այս նոր շենքերի հետևանքով։ Մյուս կողմից էլ գանգատ եմ լսում եւ մամուլում կարդում եմ, թե ամեն տարի շուրջ 80,000 հայեր Հայաստանից թողնում հեռանում են, որ ինձ շատ է տխրեցնում։ Պարոն Քոչարյան, դուք տասնամյակներ, ավելի քան 20 տարի դասավանդում եք Բեռլինի Ազատ համալսարանում, որտեղ նաև կար մի բաժին հնդեվրոպական լեզուների և համեմատական լեզվաբանության, և այնտեղ հայկական բաժանմունքի ղեկավարն էիք, և վերջերս կրկին կարդացի մամուլում, որ դա փակման վտանգի առաջ է, եթե արդեն չի փակվել, խնդրեմ ներկայացրեք այդ պատմությունը, այդ բաժանմունքի և ինչ վիճակ ունի այսօր։ Ինչպես հայտնի է, ուրեմն գերմանացիները թեպետև ուշ սկսեցին հայագիտության, բայց իրենք մեծ ավանդ ունեն հայագիտության ասպարեզում, և ինչպես հայտնի է, Հուբշմանն էր, որ վերջնականապես փաստեց, որ հայոց լեզուն հնդեվրոպական ինքնուրույն ճյուղ է, և 1921-ին Ժոզեֆ Մարկուարդը հիմնեց իրանագիտական և հայագիտական ամբիոն, նրա մահից հետո այդ ամբիոնը փակվեց, բայց հայագիտությունը որպես ավանդ միշտ դասավանդվել է Բեռլինի նախկին համալսարանում, հետո Հումբոլդում և դրանից հետո Ազատ համալսարանում։ Եվ պիտի դժբախտաբար ասեմ, որ մեր բոլոր, ասենք, ջանքը տեղ չհասավ, և այս տարվա սեպտեմբերին մենք միանգամայնիշտ փակվեց այդ մեր բաժինը, նաև հնդեվրոպական և համատական լեզվաբանության սեմինարները փակվեց, պիտի ասեմ, ու բայց դեռ ես գնալու եմ, ասենք, հաճախում եմ շաբաթը 1-2 անգամ համալսարան, որովհետև 3 ուսանողներ դեռ իրենց ավարտաճառը չեն վերջացրել, ուրեմն մյուս տարվա սեպտեմբերին Բալանին Կոնեյմ կողմից հանձնվում է, և այսպիսով Ժոզեֆ Մարկուարդի հիմնադրած հայագիտականը, որը նորեն եմ կրկնում, որովհետև Բեռլինը ավանդույթ ունի հայագիտության ասպարեզում, նաև մենք պատմությունից գիտենք, որ մեր ամենալավ մտավորականները ուսանել են կամ Բեռլին, կամ Լայպցիգ և այլն, այսպիսով դժբախտաբար պիտի ասեմ, որ այստեղ դեր ունեցան Սփյուռքի նախարարուհին և գիտության և կրթության նախարարը, իրենք կարծում են, որ չհասկացան այդ բաժնի արժեքը և շատ անտարբեր գտնվեցին, ու պիտի ասեմ, որ սա մենակ դժբախտությունը սա չէ, դժբախտությունը հետևյալն է, որ արդեն Հումբոլդ համալսարանում ադրբեջանցիներն ունեն ամբիոն, Ադրբեջանի մշակույթի և պատմության ամբիոն, և նույնն են փորձում պետական Ազատ համալսարանում, և ես մտահոգված եմ, որ նրանք պիտի նույնն անեն, ինչ որ Պոցդամի համալսարանում արեցին, հակահայկական քարոշչություն պիտի անեն, ցուցահանդեսներ պիտի կազմակերպեն, և այլն, և այլն, և այլն։ Ինչ կապ ունի այստեղ Հայաստանի, նշեցիք, երկու նախարարներին նշեցիք, ինչ կապ ունեն նրանք այդ փակման հետ, ինչ որ ֆինանսավորումն կողմից էր կատարվում, Հայաստանի պետության։ Երկու կողմից, մեկը, որ համալսարանի հետ երբ որ բանակցում էի, հետևյալն ասացին, ասցին շատ բարի, հնդեվրոպական և համատական լեզվաբանության սեմինարները կփակվի, մենք պատրաստ ենք լեկտորատ հիմնենք, հայկական լեկտորատ, և այդտեղ մենակ դասավանդվեր գրաբար աշխարհաբար, ասենք արևմտահայերեն, արևելահայերենի, հետո ապակայում, եթե Հայաստանի պետությունը կամ հայկական կողմը հետաքրքրված լինի, դա կընդարձակենք։ Ուրեմն
պետք էր որ որևէ գիտական կենտրոն Հայաստանում երաշխավորի տա եւ տարեկան բյուջեն լինելու էր 48000 եվրո 24000 իր վրա էր վերցնում Բերլինի պետական ազատ համալսարանը 24000 հայկական կողմը այդ աջակցությունը չստացա մի քանի խոստումներ եղան Սպյուրքի նախարարու կողմից իբր թե ինքը ազգային ժողովում այդպիսի մի բանաձև է ուզում ինչ գիտեմ որ ինքը վստահ է որ դա կընդունվի եւ այդ դրամը կտրվի եւ այլն դա տեղի չունեցավ ցկցկվեց քաշվեց իսկ գիտության եւ կրթության նախարար երբ որ Բերլին եկավ համայնքի ներկայությամբ երբ մի ուսանողի հարց տված այդ արդիվ պարզ ու վճիտ ասենք շատ հասկանալու բարերով ասեց որ ազատ անկախ եւ ես ինչ գիտեմ բաց համալսարան սրանք համալսարաններ չեն փակվում է փակվի դա իրակեցվածքներ Շատ լավ, Հայաստանի իշխանությունները չգնահատեցին այն կարևորությունը, որ կարող է ունենալ Բերլինը միջազգայինորեն հայկական հարցերի լուսաբանման, հայագիտության զարգացման գործում եւ փաստորեն նաեւ այդ պատճառով է, որ մենք կորցնում ենք մի կարևորագույն կենտրոն։ Դժբախտաբար, դժբախտաբար, այո։ Ես ուզում եմ անդրադառնանք հայության համար երկու կարևորագույն հարցերի, թե ինչպես է Գերմանիան, Գերմանահայ գերմանական մտավորականությունը մամուլը անդրադառնում Ղարաբաղյան խնդրին եւ հայ-թուրքական հարաբերություններին ընդհանուր առմամբ ինչպիսի դիրքորոշում կա գերմանական Գերմանիայի կողմից այս երկու հարցերի նկատմամբ Որ մեկն եք ուզում Արցախով սկսեմ Ուրեմն Արցախի հարցը այսպես է որ մինչեւ 1994-ը գերմանական մամուլը եւ գոնե այդ շրջանակը որոնց հետ ես շփվում էի հայամետ էին որտեղ նրանք գտնում էին որ Արցախի ժողովրդի իրավունքն ինքնորոշվի բայց դրանից հետո որ Հայաստանը այդ պարտականությունը իր վրա վերցրեց եւ Արցախի փոխարեն սկսեց բանակցել եւ ժամանակի ընթացքում Ադրբեջանի ասենք քարոշչության հետևանքով Եվ նաև իհարկե իրենց նավթն ու գազն էլ դեր խաղացին, արդեն բանը փոխվեց, կացությունը փոխվեց։ Այս միջոցին մամուլը եւ մտավորականները եւ հատկապես մտավորականները դեր ոչ այնքան, այլ ասենք քաղաքական դիվանագիտական շրջանակը այսպես է մտածում, որ Հայաստանը ագրեսոր է, Ադրբեջանի 1/5-ը գրավել է Եվ այս միջոցին էլ արդեն Արցախի ինքնորոշման մասին խոսք չկա անգամ ու այդպեսի, ասենք հիմա արդեն ամեն ինչը հակա Արցախյան է, հակա հայկական է։ Ասենք Արցախի անունը արդեն չի տրվում։ Սա նայվում է որ Հայաստանի կողմից գրաված մի ադրբեջանցիներից խլված մի տարածք։ Սա է հիմիկվա կացությունը։ Իսկ պիտի ես արդիվ էլ ասեմ, որ կոնը մեր կողմից ճանկել չի խնայվել, այս միջոցին մի քանի գրքեր կան գերմաներեն լեզվով գրված Արցախի մասին, որը ադրբեջանցիները պատվիրել են եւ գերմանացի հեղինակներ տակ գրել են։ Օրինակ ասեմ, եթե մի ուսանող գնում է ասենք գրատարան, ուզում է գիրք վերցնի Արցախի մասին մի բան կարդա, պարզ է որ այն գիրքը գվեցնի, ինչ ադրբեջանցիները արդեն գրել, ինչ որ կա։ Դժբախտաբար, բացի Թեսա Հովմանի գրված այդ 2025-ը ջանոց հոդվածը, որը դրված է նաև Հայաստանի Հանրապետության դեսպանատան կայքում, ուրիշ բան, մի ուրիշ գիրք կամ հոդված, որը լինի գերմաներեն լեզվով, դժբախտաբար չկա։ Սա է կացությունը։ Շատ լավ։ Այսինքն իմ այս ես 1991-ի վերջերից միշտ եղել եմ, այս անգամ կլիներ իմ 50-րդ անգամը, որ գնալու եմ Արցախ, բայց դժբախտաբար ժամանակի սխության պատճառով հավանական է դա տեղի չունենա։ Միշտ լուսանկարել եմ, տարբեր մարդկանց հետ հարցազրույց եմ կատարել եւ այլն եւ գաղութ եմ գնացել, նաեւ գերմանացիներ հրավիրել եմ ու միշտ փորձել եմ, որ բացատրեմ կացությունը եւ ինչպես որ ասացի մինչեւ 1994-ը նժարը դեպի մեր կողմներ կշերքի բայց դժբախտաբար այսօր ոչ
Շատ լավ։ Մենք բոլորս գիտենք, որ 2005 թվականին կամ գոնե Հայոց ցեղասպանության ինստիտուտ Թանգարանի կայքեջում այդպես է դրված, Գերմանիայի խորհրդարանը ճանաչել է Հայոց ցեղասպանությունը օգտագործելով մասակարգ ձև, այսինքն կոտորածներ ձևը։ Ես ուզում եի հարցնել, ինչ աշխատանքներ են տարվում, որպիսի Հայոց ցեղասպանությունը ընդունվի Գերմանիայում, հաշվի առնելով, որ Գերմանիան առաջին աշխարհամարտի տարիներին այն պետությունն էր, որը դաշնակցում էր Օսմանյան կայսրության հետ, և նաև այն մարդասպանները, այն ոչրագործները իրենց մահկանացուն սպանվեցին հենց գերմանական հողում, նկատի ունեմ Թալիաթին և մի քանի այլ ոչրագործների, ինչ կասեք այսօր։ Տեսեք, այսպես սկսենք, ուրեմն Գերմանիայի կայսրությունը, որը քիչ թե շատ պարտադրեց Թուրքիային որպես դաշնակից առաջին համաշխարհային պատերազմին մասնակցի, և Թուրքիան դա գուցե սիրով ընդունեց, որտեվ ես վստահ եմ, որ դրանք գիտեին, որ պատերազմը պարտվելու են, բայց պատերազմը առիթ կլիներ, որ ներքին թշնամու, այսինքն քրիստոնյաների, հայերի, հույների, ասենք արամեայ լեզու քրիստոնյաների կամ ասորիների հետ հաշվի արդարի նստին, շուրջ 5 միլիոն քրիստոնյաներ կային այդ տարիներին Փոքրասիայում, այսօր չկան դրանք։ Ուրեմն ցա Գերմանիայի հյուպատոսները 15 տարբեր քաղաքներում հյուպատոսարաններ ունեին, դրանք տեղեկությունները հավաքում ուղարկում էին պոլիս, պոլիսից ուղարկում էր Բեռլին, ուրեմն իրենք շատ լավ տեղյակ էին, այդ բոլոր տեղեկությունները կամ խեղաթորում էին կամ գրաքննության էին ենթարկում, ցա էր Գերմանիայի կառավարության քաղաքականությունը, և Հոլվեգը, ուրեմն այն ժամանակվա կանցլերը, երբ իրեն ասում են, հիմա չեմ հիշում Մետերնիխներ, թե Վանգենհայմներ, իրեն հիշեցնում է, որ հայերին բնաջնջում են, ուրեմն նա բառացիորեն այսպես է ասում, ասում է, հայերին բնաջնջում են, բնաջնջեն, կարևորը նաև, որ Թուրքիային պահենք մեր կողքին մինչև պատերազմի ավարտը։ Դրանից հետո Գերմանիայի պետությունը այդ ոչրագործներին օգնեց, որպեսզի ապաստան գտնեն Գերմանիա, այսինքն փախան նա օգնեց, և դրանց ապաստանություն տվեց այնտեղ, և 1919-20-ի այդ զինվորական Ատյանի որոշումը, որ սրանց ասենք հերակա կարգով դատապարտել էր մահվան, Գերմանիայի պետությունից պահանջել էր, որ սրանց հանձնի, և Գերմանիայի պետությունը դա չարեց, այսինքն պատմության մեջ առաջին անգամը դա դեր տեղի ունենում, և ոչրագործները պետք է պատժվային, այդ արգելեց Գերմանիայի կառավարությունը ավելի շատ արտաքին գործոստ նախարարությունը, երբ նա չհանձնեց այդ ոչրագործներին։ Դրանից հետո մեծ դեր ունեցավ Գերմանիայի արտաքին գործոստ նախարարությունը, այսպես կոչված Թալաթ Փաշայի դատավորության օրոք, ամեն ինչ արեց, որպեսզի դա չդառնա քաղաքական ֆորում, շատ շուտ հարցը վերջանա, մեկ ուրուկ էս տվեց այդ դատավարությունը, ու շուտ Սողոմոն Թելիրյանին երկրից արտաքսեցին, որպեսզի Թալաթի կինը չփողոքի այդ։ Եվ պիտի ընդհանրապես ասեմ, որ ընդհանրապես Գերմանիայի քաղաքականությունը միշտ թրքամետ է եղել, այսօր Գերմանիան Թուրքիայի ամենամեծ բարեկամն է, լինի դա տնտեսական, տեխնիկական և այլը, և միակ պետությունն է, որ միշտ ճանանում է Թուրքիային Եվրոմիության անդամ դարձնելու, ես վերջերս Էրդողանը շնորհակալություն հայտնեց դա։ Շատ բաներ կարելի ասել է, ու իսկ մենք օրինակի համար 2000 թվականին մեր այս աշխատանքային խումբը, ցեղասպանության ճանաչման աշխատանքային խումբը, որի ղեկավարն է դիկին դոկտոր Թեսա Հովմանը, հայտնի հայասեր և շատ սիրելի անձնավորություն, և Ալի Էրթեմը, ուրեմն մենք երեքով գնացինք Բունդեսթագի պետիցիոնի հանձնախումբի գրասենյակը, և շուրջ 16,000 ստորագրություն, որի կեսը հայերն էին ստորագրել, կեսը հենց դեմ թուրքերը, ասենք Թուրքիայի դեմ թուրքերը կառավարության, որոնք ուզում էին, որ ցեղասպանությունը ճանաչվի, մենք այդ հանձնեցինք Բունդեսթագին, Բունդեսթագը դա մի առժամնակից հետո ժխտեց, վերադարձրեց այդ ստորագրությունները, վերջապես 2005-ին իբրև որոշում կայացրեց, բայց այդ որոշումի մեջ ցեղասպանություն բառը և դեպորտացիոն բառը գոյություն չունի,
Եվ այդ օրվանից գերմանացի դիվանագետները, մտավորականները էլ չեն խոսում ցեղասպանության մասին, խոսում են կոտորածների մասին։ Կոտորածները բոլորն էլ միշտ ընդունել են, դա չի մեր բուն նպատակը, դա չի դատապարտում Թուրքիայի։ Ըստ այս միջոցին պիտի ասեմ, որ երեք պետություններ, որոնք առաջին համաշխարհային պատերազմին որպես դաշնակիցներ էին, ոչ մեկը չեն ընդունել ցեղասպանությունը։ Թուրքիան, Գերմանիան եւ այն ժամանակ Ավստրիա-Հունգարիա, այսօրվա Ավստրիան։ Այսպես է կացությունը մինչեւ այսօր եւ ասենք տեղյակ շրջանակների հետ, որ խոսել եմ, իրենք այն կարծիքն են հայտնել, որ չեն կարծում, որ 2015-ին Գերմանիայի Բունդեստագը կամ ասենք պետությունը պատրաստ լինի ցեղասպանությունը ճանաչելու։ Մի ուրիշ բան էլ տեղի ունենում։ Մինչև իմ գալը Հայաստան, 4 այս տարի 4 այսպես կոչված երկխոսություններ տեղի ունեցավ, որը Գերմանիայի արտաքին գործոց նախարարությունը, Նաուման Շտիֆտունգ եւ մյուսներն ին հակին դրամներ են ծախսում, կազմակերպում են այդտեղ հայ-թրքական երկխոսություններ։ Սրանք բոլորը նրա համար է, որ ասեն, տեսեք, այնքան ժամանակ, որ հայերն ու թուրքերը իրար հետ խոսում են, ուրեմն պետք չէ, որ միջամտենք, խանգարենք իրենց, ավելի լավ է, որ թողնենք իրենց, իրենք իրար հետ երկխոսեն, եւ դա առիթ գտա Գերմանիային, որ որքան կարելի է ցեղասպանության ճանաչումը հետաձգի, եւ այլն էլ հիմա 100, 115, 120 տարի, 200 տարից հետո էլ ով պիտի այն ժամանակ հիշի այս բաները։ Շատ լավ, պարոն Քոչարյան, եւ վերջի հարցը թերևս ուզում էի հարցնել ձեզ, ինչպես ձեր կարծիքով ինչպես անդրադարձավ Հայաստանի պետության քաղաքականությունը, նկատի ունեմ հայ-թուրքական այսպես կոչված ֆուտբոլային դիվանագիտությունը, հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման այս ընթացքում, դա արդյոք իրոք դա եղավ խանգարող հանգամանք, ինչպես պնդում են Սարգսյանի եւ ընդհանրապես իշխանությունների քննադատները, թե ոչ, ինչ եք կարծում։ Տեսեք, հետեւյալը, առաջ այստեղից ասեմ, չգիտեմ մենք դեռ որքան ժամանակ ունենք, բայց տեսեք, ես ապրում եմ շուրջ շուտով կլինի 40 տարի Բերլինում, մի հատ քաղաքում, որտեղ 350,000 թուրք կա, ամբողջ Գերմանիայում ես միջոցին 3 միլիոնից ավելի թուրք։ Այսինքն, ուրիշ խոսքով, ես ապրում եմ Թուրքիո, չգիտեմ, երկրորդ, երրորդ, չորրորդ մեծ քաղաքում, ամեն օր հանդիպում են դրանց։ Ինչ որ Թուրքիայում տեղի ունենում, քաղաքական, ես ինչ գիտեմ, մշակույթային եւ այլն եւ այլն, դրամանրակերտը կա Բերլին, ուրեմն ես կարծում եմ, որ ինձ թվում է, կոնե այդպես, որ ես մի քիչ իմացել եմ թուրքերն ու են ճանաչում եմ, սկսել եմ ճանաչել իրենց։ Ես այդ կասկած ունեմ, որ մեր Հայաստանի հայ բնակչությունը եւ մեր ղեկավարները լավ չգիտեն թուրքերը ով են եւ ում հետ գործ ունեն։ Սա ինձ այդպես թվում է, որ իրենք լավ չեն ճանաչելու այդ գործ ունեն։ Թուրքիան տասնյակ պայմանագրեր է ստորագրել, ոչ մեկին էլ կարևորություն չի տվել, որտեղ իրեն ձեռնտու չի եղել։ Օրինակ ասենք Կիպրոսի Եվրոմիությունը պարտադրեց Թուրքիային, եթե դու ուզում ես անդամ դառնաս Եվրոմիությանը, պարտավոր ես Կիպրոսին որոշ, ասենք, մի նավահանգիստ կամ օդակայան դրամատրես, բացես, որ նրա բան։ Դա էլ չարեց։ Այո։ Չի անում, Թուրքիան այդ երկիրը չի, որ մի պայմանագիր ստորագրի եւ կատարի, այդ պիտի մեզի լավ ծանոթ լիներ։ Տեսեք, ով պիտի թուրքերին 600 տարի ստրկությունից հետո, ցեղասպանությունից հետո, այսքան սուտ ասելու խապելուց հետո դեռ ճանաչեր, եթե ոչ հայ ժողովուրդը, բայց ըստ երևույթին մենք դեռ չենք լավ հասկացել, թե թուրքը ով է։ Ուրեմն այս բանի տակ նայելով պիտի ասեմ, որ այսպիսի ֆուտբոլային քաղաքականություն եւ այլն, դա ոչ մի շահ կամ ասենք իմաստ չունի հայ ժողովրդի համար, որովհետև դա երկար ժամանակ խանգարում է մյուսները, մյուս պետությունները, որոնք պատրաստ են ցեղասպանությունը որպես այդպիսին ճանաչել, դեռ սպասում են, տեսնեն ինչ կլինի, որտեղ ցեղասպանության ճանաչել այսպես հեշտ հարց չէ, նրանք խնդիրներ են ունենում Թուրքիայի հետ, քաղաքական, տնտեսական, ես ինչ գիտեմ, ստրատեգիկ եւ այլն եւ այլը, նրանք ներդրումներ են անում եւ այլը, եւ ներդրումներ ասել է ոչ թե դրամական, այլ իրենք բաներ են կորցնում այս միջոցին։ Ուրեմն այսպիսի պայմանագրեր, որ արդեն այդ կետերը, որ մարդ կարդում է, զարմանում է, թե ինչպես հայկական կողմը դա ընդունեց, սա մեծ վնաս էր մեզի,
ուրեմն նորեն եմ ասում, սա որ իհարկե պատմությունը ցույց տվեց, որ վերջի վերջո նրանք որ դեմ էին էլ իրավունք ունեին, որ տեսակ Թուրքիան վերջը ինչպես ինչ պատրվակներ մեջտեղ դրեց ու կարծես թե առաջավոր չէր ման, որ Արցախն ու Ադրբեջան իրար հետ խնդիր ունեն եւ այլն։ Մի անգամից հիշեց, որ այդպեսի մի բան կա։ Ուրեմն սրանք բոլորը պատճառ են դառնում, որ ցեղասպանության ճանաչումը հետաձգվի եւ միշտ մյուսները այսպես ասեն. «Դուք առաջմս սպառված եք իրար հետ խոսալով, իրար հետ երկխոսություն վարելով եւ այլն»։ Մենք սպասում ենք, մենք առիթ կստեղծենք, դուք իրար հետ երկխոսեք։ Այդ առիթները անտեղի են ու անիմաստ են։ Շատ շնորհակալություն, պարոն Քոչարյան, շնորհակալություն, որ հյուրընկալվեցիք։ Ես հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք Ժիրայր Քոչարյանի հետ, Բեռլինի Ազատ համալսարանի դասախոս։ Շնորհակալություն եւ հաջողություն։ Շնորհակալություն նաեւ իմ կողմից։